ինչպես ազատվել ավելորդ քաշից։ Հարցն ամենուր կարող ենք լսել։ Քաշ նվազեցնելու մեթոդները տարատեսակ են. Ճիշտ սննդակարգից ընդհուպ մինչև վիրաբուժական մեթոդ։ Իսկ լսել եք ճարպակալումը բուժելու և նիհարելու ոչ տրավմատիկ մեթոդներից մեկի՝ ներստամոքսային բալոնավորման մասին։ Քիչ ինվազիվ, ոչ վիրահատական մեթոդ է։ Փափուկ սիլիկոնե բալոնը տեղադրվում է ստամոքսում և լցվում է ստերիլ հեղուկով, որի արդյունքում լցվում է ստամոքսի ծավալի մեծ մասը, ինչն էլ իր հերթին առաջացնում է շուտ հագեցման զգացողություն։ Գործողությունը տևում է 15-ից 20 րոպե։ Մենք գաստրոսկոպի միջոցով ստամոքսի մեջ ներհրում ենք հատուկ բալոն, որի մեջ այնուհետև ավելացնում ենք 500 մլ հեղուկ։ Այդ 500 մլ հեղուկով պարկը մնում է հիվանդի ստամոքսի մեջ 6 ամիս, որի հետևանքով լցվում է նրա ստամոքսի ծավալի մոտ 70-80%-ը, թույլ չտալով հիվանդին ուտել մեծ չափաբաժիններով։ Բալոնը մնում է հիվանդի ստամոքսում 6 ամիս, այնուհետև 6 ամիս հետո մենք այդ բալոնը հեռացնում ենք։ Հեռացումը նույնպես կատարվում է էնդոսկոպիկ եղանակով։ Հեռացման գործընթացը պահանջում է ներերակային անզգայացում և տևում է նույնպես 15-ից 20 րոպե։ Գործողությունը կատարվում է ամբուլատոր պայմաններում, հիվանդը ոչ մի անկողնային նոր հիվանդանոցում չի անցկացնում, գործողությունը տևում է ընդամենը 15-ից 20 րոպե։ Կատարվում է ներերակային անզգայացման պայմաններում, անգամ վիրահատական անեսթեզիայի անհրաժեշտություն չի լինում, և հիվանդները մոտավորապես մի 20 րոպե 30 րոպե իրենց ոտքով գնում են տուն։ Ներստամոքսային բալոնի կիրառման դեպքում քաշի կորուստը յուրաքանչյուր պացիենտի մոտ խիստ անհատական է։ Միջին հաշվարկով, ըստ բժշկի, մարմնի քաշը կարող է նվազել 15-ից 35%-ով։ Մեթոդն ունի հստակցություններ և հակացություններ։ Այդ գործողությունը արվում ենք այն ժամանակ, երբ որ մարդու մարմնի զանգված ինդեքսը բարձր է լինում 29-ից։ Հակացություններից են խոցային հիվանդությունները, ստամոքսի և 12 մատնի աղում, մեծ դիաֆրագմալ ճողովածները։ Բոլոր այդ դեպքերի հանխարգելու համար բալոնի տեղադրումից առաջ կատարվում է սովորական պլանային դիագնոստիկ գաստրոսկոպիա, հեղեքելու բոլոր հնարավոր բարդությունները։ Այդ ամեն շշղտայից հետո արդեն կատարվում է բալոնավորումը։ Ցուցումներից դա ավելորդ քաշ է, այսինքն երբ մարդու մարմնի զանգված ինդեքսը բարձր է 29-ից, դա կարելի է դիտարկել որպես ճարպակալման դեմ պայքարի ոչ վիրահատական մեթոդ։ Բալոնի առկայությունը ստամոքսում զգացնել է տալիս միայն առաջին 2 օրը։ Այն արտահայտվում է ստամոքսի ռեակցիայով օտար մարմնի նկատմամբ, իսկ արդեն 1 շաբաթ անց պացիենտի օրգանիզմն ադապտացվում է։ Նա ապրում է սովորական ակտիվ կյանքով։ Բժշկի հավաստմամբ, բալոնը ստամոքսից հեռացնելուց հետո, եթե պացիենտը շարունակում է պահել ճիշտ սննդակարգ և վարել ակտիվ կյանք, ապա միանշանակ նա չի գիրանա։